Հրապարակի եմագրումը։ Երևանում սեպտեմբերի 22-ից 23-ին երեկոյան ժամերին 19-ից 21-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ նաև քամուրջ գնացում 18-ից 21 մետր վարկյան արագությամբ։ Սեպտեմբերի 22-ից 23-ին կեսօրից հետո առանձին շրջաններում 19-ից 21-ին ժամանակ առ ժամանակ շրջանների զգալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ։ Առանձին հատվածներում կտեղակարկուտ։ Սեպտեմբերի 19-ից 21-ին առանձին վայրերում անձրևները կլինեն ինտենսիվ, առանձին վայրերում սպասվում է նաև մառախուղ։ Քամին արևմտյան 3-ից 6 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուրջ գնացում 18-ից 22 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը սեպտեմբերի 19-ին ողջ հանրապետությունում կնվազի 4-ից 6 աստիճանով։